Պարոն Շարմազանով, նախ Արմեն Աշոտյանի հրապարակային դատական գործի մասին ինչ եք սպասում, ինչ եք ակնկալում դատարանից, հաշվի առնելով 2018-ից հետո այն օրինաչափությունը, որ դրված է ընդդիմադիր գործիչների նկատմամբ կիրառվող խափանմիջոցների հարցում, ինչպես նաև դրանից հետո արտաքին մարտահրավերներին առադառնանք, ես հարցերով հետագայում կպարզաբանեմ։ Արմենի գործը ոչ մի այնց հատուկ ակնկալիք դատական ածանների չունեմ, որովհետև եթե մենք ապրենք իրավական պետության մեջ, այս գործը ընդհանրապես չեր լինի, կալանք չեր լինի և նման անհետեցություններ չեն լինի։ Ակնհայտ է, որ սա քաղաքական հետապնդում է, և մեկ առիթով ասել եմ, եթե Հայաստանի կառավարիչ կապիտուլյանտը որոշի, որ Արմեն Աշոտյանը պետք է լինի ազատության մեջ, ուրեմն դատարանը նրան ազատության մեջ կպա։ Եթե նա որոշի, որ Արմեն Աշոտյանը այլևս սուրբ է, իր ԿՊՍ-ները կհայտարեն, որ Արմենը սուրբ է։ Եթե նա որոշի, որ Արմենը ամենամեղավորն է, աշխարհի բոլոր մեղքերի մեջ կմեղադրեն Արմենին։ 18 թվականից այսկյուն Հայաստանի Հանրապետությունում խոսել իրավական պետությունից, օրինական դատավարություններից կարծում եմ աբսուրդ է։ Այդ իմաստով մի բան կարող եմ ասել, որ կա մեծ ցավ ու մեծ, ասեմ, ողբերգություն ու զավեշ։ Տեսեք, Նիկոլի կառուցողական գործընկեր Ալիևը Բաքվի բանտերում է պահում Արցախի հերոսներին ու Արցախի նախագաներին և ռազմական գործիչներին, իսկ Ալիևի գործընկեր Նիկոլը բանտարկության մեջ է պահում էլի գեներալ Խաչատուրովին և Արցախի ինքնորոշման իրավունքի առաջամարտիկ Արմեն Աշոտյանին։ Ես սա պատահական չեմ համարում։ Պարոն Շարմազանով, այդ կառուցողական գործընկերը մեկնել է Թբիլիսի հայտարարել պատրաստակամության մասին, Վրաստանի միջնորդությամբ շարունակել բանակցությունները, հրաժարվել էր Գրանադայից, ինչ սպասել այս իրավիճակում, Հայաստանի իշխանությունները ինչ պետք է անեն, արդյոք պետք է արևմուտքից այդ սպասելիքները շարունակվեն, հաշվի առնելով, որ նաև Իրանից են հնչում տարածաշրջանի ուժերով գործընթացներում բավարարվելու մասին։ Ղարաջա, մեկ անգամ չէ, որ ասել եմ, որ արևմտյան ֆորմատը և Եվրամիության միջնորդության բանակցությունները դարձան Ղարաբաղի հայաթափման, Արցախի հայաթափման և Արցախի Ադրբեջանի կազմում ճանաչելու ձևակերպման ու մահվան վայրը։ Արևմտյան ֆորմատն է թաղել Ղարաբաղի հարցը, արևմտյան ֆորմատն է Արցախը տվել Ադրբեջանին և արևմտյան ֆորմատն է հայաթափել Արցախը։ Վերջ, մինչև 2022 թվականի ապրիլ, մինչև արևմտյան ֆորմատի հանդիպումները Ալիև, Փաշինյան, Էրդողան, Մակրոն տարբեր ձևաչափերով կարգել, Ղարաբաղի կարգավիճակի հարցը քննարկվում էր, որ ապագայում պետք է լինի, և դրա մասին նաև ռուսական կողմը ասել, որ կար ընդհանուր ընկալում։ Երեք փոխարտգործ նախարարը ևս նշել է Ռուսաստանի Պուտինը բացառը, Պուտինը հայրը բել ոնց ասի, մնում է Պուտինը հայերեն սովորի, հայերեն հայ ժողովրդին բացատրի, որ սիրելի ժողովուրդ։ Իմ ժամանակ, մինչև արևմտյան ֆորմատը, Ռուսաստանը առաջարկել է կարգավիճակի հարցը արտահղել և քննարկել ապագայում, այսինքն նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ Լեռնային Ղարաբաղը եղել է սուբյեկտ և միայն Նիկոլի թռնելը արևմուտքի և Թուրքիայի գիրկը, արևմուտքը, Արցախը դարձրին Ադրբեջանի մաս և հայաթափեցին Արցախը, իսկ Ալիևը որպես թուրքական դիվանագիտության դասական ներկայացուցիչ, հա, իր բոլոր այդ բաներով հանդերձ Գրանադա գնալ ինչ անի, ինքը արևմուտքից ստացավ ամեն ինչ, արևմտյան ֆորմատից ստացավ ամեն ինչ, մի հատ էլ ինքը չգնաց Գրանադա, բայց Նիկոլին ստիպել տվեց, որտեղ էլ ճանաչի 86-ը, հիմա Շարմիշելին ասում է, տղա ջան, ուզում ես դրա հետ հանդիպեմ, դավա այն 8 գյուղեր ունենք, իրաց են, 8 գյուղեր ունենք, դա էլ պետք է անենք, իսկ ինչ վերաբերում է Թբիլիսիում այդ երակում հայտարարության հանդիպանը, ակնհայտ է, որ տարածաշրջանային երկրները այլևս Իրանի գլխավորությամբ, նաև Ռուսաստանն էլ այստեղ ունի հստակ դերակատարում, դեմ են, որպեսզի տարածաշրջանում լինեն ոչ տարածաշրջանային տերություններ,
Արևմուտքը այստեղ ֆիասկո ապրեց, որովհետև թուրք-ադրբեջանական տանդեմը խփեց Արևմուտքին։ Արցախյան հարցում ստացան ինչ որ Արևմուտքից պահանջվում էր, բայց հիմա հերթը արդեն երբ որ հասավ Ադրբեջանից մի բան ստանալու, նրանք փոխում են ֆորմատը եւ նոր ֆորմատում են, ուզում են ասեն, որ դուք ճուժոյ եք, ձեր գործ ունեք։ Բայց այս ամեն ինչը մենք որ Արևմուտքից ունենք առաջինը պահանջելու բան, ոչ ռուսներից, ոչ էլ որևէ մեկից։ Մեր պահանջը պետք է լինի Նիկոլ Փաշինյան կապիտուլյանտից, որը լսեք, ավարտեմ Փայլակյան, որը տեսեք ինչ արեց 2020 թվական հոկտեմբերի 19-ին Նիկոլ Փաշինյանը պատերազմի ամենաթեժ պահին հրաժարվում է Պուտինի պատերազմը կանգնեցնելու լավագույն առաջարկից ու պատերազմը ավարտում է այն պահը, երբ որ արդեն թուրքերը մտնում են Ստեփանակերտ շատ ավելի վատ պայմաններով 2022 թվական ապրիլ-հոկտեմբեր Նիկոլ Փաշինյանը փոխում է բանակցության ֆորմատը, ռուսական ֆորմատը փոխում է արևմտյան ֆորմատով եւ այլևս նշաձողի իջեցումով վերում հասցնում է Պրագայում Արցախը Ադրբեջանի կաշ ճանաչելով, որի փուլը ավարտվում է Գրանադայում, ստորագրելով արդեն, որ ինքը ճանաչում է Արցախն Ադրբեջանի մաս, եւ երրորդը Մակրոնի հայտարարությունը, որ Եվրոպական միությունը պատրաստ է եղել պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, բայց Նիկոլը դեմ է եղել։ Հիմա այս ամեն ինչը մի հատ համադրեք, տեսեք, կամ ինքը գիշա, կամ Թուրքիայի եւ Ադրբեջանի շահեր սպասարկողը, կամ էլ չգիտեմ, էլ երրորդ տարբերակը դուք ընտրեք։ Բայց տեսեք, ինքը ասում է, որ նախորինել է, օրեր առաջ էլ ազգային ժողովում ասեց, ասում է, հանձնողնել եք դուք, նկատի ունի խորհրդարանական ընդդիմությունը, կապիտուլյանտել եք դուք, դավաճանել եք դուք։ Դե գիտեք, ինչ կա, ինքը գիտեք ոման է ման։ Այն 5 տարեկան լակոտներ, որ այդպես 5 բարի դուեց։ 5-6 տարի ինքն է ղեկավարել, ու ասելով չի։ Հասելով չի։ Քաղաքականության մեջ ասելը չի կարևոր, է կարևոր է ինչ ես անում։ Եթե Սամվել Շարամայանը 7 օրվա համար պատասխանատու, հա, ապա Նիկոլ Փաշինյանը 5-6 տարվա համար պատասխանատու, չի։ Եթե 700 օրվա մեղավոր է Սամվել Շարամայանն, հա, բայց այդ միջև 7 օրը։ Ո՞վ է պատասխանատու։ Կապած մեղադրում է Արցախյան գործընկերներին։ Գլուխը պատուվա դալու։ Գլուխը պատուվա դալու։ Ինք Արցախի մենակա թողել։ Ինքը ընտրություններին ի՞նչ բանով է գնացել, երեխեք։ Ինքը ընտրություններին ի՞նչ ծրագրով է գնացել։ Ինքը չէ։ Բայց հետո Նիվարկյան, Նիվարկյան, տեսեք, չեն տվել բանակցել։ Բայց որ Արցախը իրան քվե չեն տվել, հիա նոյեմբերի նյու կապիտուլացիա ստորագրել։ Բայց Արցախը իրան քվե չեն տվել։ Ո՞վ էր իրան խնդրում գնալ ասել, որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ո՞վ էր խնդրում։ Եթե Արցախը իրան քվե չեն տվել, ո՞վ էր իրենից խնդրում գնալ եւ ասել, որ մեզ պետք է լուծում, որը կբավարարի 3 կողմերին։ Որ Արցախը իրեն քվե չեն տվել, ո՞վ է իրան խնդրել գնա Գրանադայում ճանաչի Արցախը Ադրբեջանի մաս։ Պրագայում 22 թվականին ճանաչի։ Եթե Արցախը իրան քվե չեն տվել, ի՞նչ է բանակցում ինքը։ Տեսեք, այս իշխանությունը այնքան ողորմելի վիճակում է, մենք էլ բոլորս։ Տեսեք, մենք ուր ենք ասել։